Վճռական մենակը Ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնությամբ այս խորագրով ինտելեկտուալ խաղի մրցույթ էր կազմակերպվել ազգ բանակ ճամբար բանակումին ընդառաջ։ Մասնակիցները 16-ից 17 տարեկան պատանիներն էին Երևանից և Հայաստանի մարզերից Արցախը ներառյալ, ընդհանուր 10 թիմ։ Սակայն մինչ խաղի մեկնարկը կազմակերպչական խումբը պատանիներին ուղեկցեց հաղարծինի վանական համալիր, որտեղ և նրանց ներկայացվեց հայ ճարտարապետության խոշորագույն նմուշներից մեկի՝ հաղարծինի վանական համալիրի պատմությունը։ Այս փոքրիկ արշավին հաջորդեց դասախոսություն քննարկումը, որի բանախոսը ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանն էր։ Հայոց պատմության պահանջատիրության մասին խոսվեց, ինչպես նաև այն մարտահրավերների, որոնց առաջ այժմ կանգնած է Հայաստանն ու հայ ժողովուրդը։ Հարց ու պատասխանի միջոցով բավականին հետաքրքիր և բովանդակալից քննարկում տեղի ունեցավ։ Այն ազգերը, որոնք հույսը չեն դնում իրենց վրա և չեն դիմադրում, այդ ազգերը լուծվում են այլ ազգերի մեջ, կորցնում են պետականությունը, և նժդեհի, դուք էստեղ խոսեցիք Արամ Մանուկյանի մասին, էստեղ խոսեցիք Մոնթե Մելքոնյանի մասին, այս մարդկանց գործունեությունը հիմված էր այդ վճռական մենակի վրա։ Այսինքն մարդիկ չէին էլ մտածում այն մասին, որ իրենք կարող են նահանջել և կորցնել իրենց պետությունը։ Եվ ահա այս անհատների ուսերի վրա կառուցվեց Հայաստանի Հանրապետությունը։ Հետո մեկնարկեց ինտելեկտուալ խաղի մրցույթը։ Հարցերն ընտրված էին տարբեր թեմաներից։ Իրենք, մասնակից պատանիներն էլ չէին սպասում, որ թեժ պայքար տեղի կունենա։ Ինտելեկտուալ խաղ մրցույթի թեման պատահական չէր ընտրված՝ վճռական մենակը։ Կազմակերպիչների խոսքով մեր երկրի համար այս բարդ և վճռորոշ ժամանակահատվածում կարևոր է գիտակցել, թե որքան բան է կախված յուրաքանչյուր անհատից, քանի որ մեր պատմությունն էլ հուշում է, որ ժամանակին գաղափարական անհատներից կազմված փոքրամասնությունն է իր ուսերին վերցրել հայոց պետության ստեղծման գործը։ Հայրենատիրություն, ազգային արժեքներ, պահանջատիրություն, ահա այս գաղափարներն էին մեկտեղել մեկ հարկի տակ, մեկ տասնյակ թիմի պատանիներին։ Երկօրյա թեժ պայքարի արդյունքում հաղթող ճանաչվեց Սյունիքի թիմը, որը Հայկ Նահապետի Եռաթև Նետը մրցանակ ստացավ։ Եվ քանի որ ինտելեկտուալ խաղի մրցույթը շարունակական է լինելու, մրցանակն էլ փոխանցիկ կլինի։ Դե իսկ ուժեղագույների շարքը գլխավորում է Սյունիքը 94 միավորով։ Վերջում մրցույթի մասնակիցները կիսվեցին իրենց տպավորություններով։ Շատ լավ էր, պատմական ինչ-որ ինֆորմացիաներ վերցրեցին մեր համար, հետաքրքիր անցավ, լավ էր։ Շատ գիտելիք ենք ստացել, նոր փորձ ամենակարևորը ու նորից վերադառնալու լիքը ցանկություն։ Առաջին անգամ էինք մասնակցում, բայց շատ հետաքրքիր անցավ ու ինտելեկտուալ խաղեր ու զարգացում ամարդում, ինձ շատ լավ է, էլի կմասնակցեմ, եթե լինի։ Ամեն ինչ շատ լավ էր, շատ նորմալ էր, մանավանդ որ սա առաջին անգամ էր կազմակերպվում, առաջին անգամի համար ինքը իր դեմ դրված բոլոր խնդիրները հաղթահարեց և լուծեց։ Շնորհակալություն նաև, որ հնարություն տվեցին, այսքան գիտելիք ունենանք մենք։ Շնորհակալություն կազմակերպիչներին և բոլորին։ Թեև հանդիպումը կարճատև էր 2 օր, այնուամենայնիվ բաժանումը դժվար էր, ընկերացել և մտերմացել էին շատերը, տուն գնալ չէին ուզում, բայց լիահույս էին, որ բաժանումը կարճ կտևի և շուտով կհանդիպեն բևեռի կողմից կազմակերպվող ազգ բանակ խորագրով ճամբար բանակումին։
Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։